Բարև ձեզ, շնորհակալություն։ Ես Սյուզաննա Վարդանյանն եմ։ Ծնված 1978 թվականի մարտի 5-ին որոշեցի մասնակցել ընտրություններին Տիկին Մելիքյանի առաջարկությամբ։ Իդեպ իրենց Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառույցի մասին իմացա որդուցս, կրտսեր որդուցս Տարունից։ Եվ հրավիրելով որդուս, ապակ որդուս, ով իդեպ Նորայր Սողոմոնյանը զոհվել է 44-օրյա պատերազմի ժամանակ ջրականում, ժամկետային զինվոր էր, իր անունով ունենք տուն-թանգարան կառուցած։ Եվ երբ Տիկին Մելիքյանը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունից ներկայացուցիչներ հյուրընկալվել էին որդուս անվան տուն-թանգարան, այդ ժամանակ առաջարկ ստացա Տիկին Մելիքյանից մասնակցելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության երրորդ գումարման ազգային ժողովի ընտրություններին և բնականաբար չմերժեցի առաջարկը, մասնակցեցի և ընտրվեցի պատգամավոր։ Ունեցա բավականին շատ շնորհավորանքներ և արձագանքները, իհարկե, ցավով պետք է արձանագրեմ, որ հետևյալն էին, մարդիկ իրազեկված չէին Արևմտյան Հայաստանի Հանրապետության մասին։ Առաջին հարցը, որ սովորաբար հնչում էր, հետևյալն էր, որ ես ընտրվել եմ Թուրքիայում որպես պատգամավոր կամ որդիս Տարոնը, ով ստացավ այդ օրը նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, որի համար շատ շնորհակալ եմ նախագահին։ Միանշանակ այսպես մոտեցումները այնպիսիներ, որ մենք քաղաքացիություն կամ պատգամավորական այդ գործունեություն ծավալում ենք Թուրքիայում։ Սա ցավալի փաստ է, իհարկե, սակայն պետք է նշեմ, որ մենք բոլորս պետք է գործունեություն իրականացնենք, ծավալենք, որպեսզի մեր հանրությունը, հասարակությունը իրազեկված լինի, տեղեկացված լինի, որ կա Արևմտյան Հայաստանի Հանրապետություն, և դա Պողոս Նուբարի ստեղծած Արևմտյան Հայաստան Հանրապետություն կառավարությունն է, որը շարունակությունն է այս կառույցը, այս կառավարությունը շարունակությունն է Պողոս Նուբարի ստեղծած կառավարության։ Ընտրվել եմ որպես իրավական հարցերի հանձնաժողովի անդամ և իմ գործունեությունը, որ պետք է ծավալեմ, իրավական հարցերն են, որ իրավական դաշտում պայքարենք մեկ միասնական հանրապետություն, պետություն ունենալու համար։ Եվ շնորհակալություն եմ ցանկանում հայտնել նաև ինձ ընտրողներին, խոստանում եմ իրենց սպասելիքները կարդարացնեմ, քանի որ ես նաև այդ մանդատը, որ ձեռք եմ բերել նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում ապրող հայերի ձայների շնորհիվ, խոստանում եմ իմ առջև դրված բոլոր պարտականություններն ու պարտավորվածությունները իրականացնել։